Սիրելի հեռուստադիտողներ, մենք խոստացանք վերադառնալ անակնկալով եւ այդպես էլ կա, այսպահին մենք գտնվում ենք Օրանի խոհանոցում։ Տիկին Հովանեսյան, ինչ ենք անելու։ Մենք փորձելու ենք պիցա պատրաստել, սա նորություն է լինելու մեր մենյուում եւ մի քանի օր է փորձարկում ենք։ Ինձ օգնելու է Մանյա տատիկը մեր խոհանոցում եւ Տիկին Էման եւ Տիկին Նարինեն եւ իդեպ ասեմ, որ Նարինեն մեր ծնողներից է եւ 3 երեխա ենք մեծացրել այստեղ միասին։ Մի քանի օր է խմորն ենք փորձում անել, որ ճիշտ համ ունենանք եւ այսօր մեր երրորդ փորձն է, Էմա, քանի փորձ ենք։ Երրորդ։ Մենք սիրով կմասնակցենք դրան։ Շատ լավ։ Լավ, սկսենք։ Խմորը արդեն նախապես պատրաստ է։ Քանի որ փորձնական եմ, փոքր չափսերով ենք անում, երբ որ արդեն կհամտեսենք, արդեն քանի օր է պիցա ենք հավտեսում ենք, բայց երբ որ արդեն կհամտեսենք, խմորի վրա շատ գաղտնիկներ չենք բացի։ Կարծում եմ պատրաստ ենք արդեն, չէ՞։ Հիմա մենք փուրը սագը դնենք եւ հուսակ այս անգամ ճիշտ կլինի։ Ես հավատում եմ, որ լավ կսկսենք։ Եվ եթե ճիշտ լինի, շաբաթ օրը անպայման արդեն կպատրաստ։ Այո, անպայման կպատրաստ։ Պիցան դնենք ջեռոցը, թող պատրաստի, իսկ մենք բացանանք վերև զրույցի։ Շատ լավ, հրամեցեք։ Եվս մեկ անգամ սիրով բարի լույս եմ ասում մեր հեռուստադիտողներին, իմ գործընկերներին, Տիկին Հովանեսյանը պատրաստեց պիցայի խմոր, մենք իմացանք թե ինչի համար է դա։ Հիմա մենք վերադարձանք այս սենյակ, վերադարձանք նախաճաշի սեղանի շուրջ, բնականաբար ձեր աշխատավայրում է, բայց պետք է հետաքրքրվեմ, ինչու չեք նախաճաշում, որտեվ ծրագրի սկզբի հատվածում ասացիք, որ չեք նախաճաշում։ Գիտեք, միշտ խնդիր ունեմ նիհարելու։ Եվ ինձ թվում է, որ եթե առավոտ սկսեմ նախաճաշել, ամբողջ օրս պիտի ճաշեմ։ Դրա համար փորձում եմ եւ գիտեմ, որ սխալ է, եւ կարդացել եմ, եւ խոսել եմ, եւ հասկանում եմ, որ դա իսկապես սխալ բան է, նախաճաշը շատ կարեւոր է։ Բայց ես ինձ խափում եմ։ Այ հետաքրքիր է, ես միշտ հիանում եմ կանանցով, ովքեր հետևում են իրենց կառուցվածքին, ինչու ոչ, որոշակի դիետաների են հետևում։ Արդյոք ձեր առօրյայում դիետաներ, մարզադահլիճներ գնալ, վազել, քայլել։ Ամբողջ կյանքս դիետա է մանում, չի ստացվում։ Ինչպես գերեզի կառուցվածքներ, շատ իսկ։ Շատ ցույլ եմ, երբ որ գալիս եմ մարզանքի, հիմա նույնիսկ մարզանքի մեքենա ունեմ գրասենյակում, որպեսզի կարողանամ օրվա մեջ անեմ, բայց ինձ թվում է, որ միայն նայելով, երբ որ նայում եմ այդ մեքենային, ինձ թվում է, ես արդեն մարզանքը սարել եմ։ Բայց իսկապես շատ անարդար է, չէ՞, որ կանայք միշտ պետք է մտածեն իրենց կառուցվածքի մասին, իսկ տղամարդիկ երբեք իրենց հոգը չէ։ Իդեպ խոհանոցում սիրում եք ժամանակ անցկացնել։ Շատ եմ սիրում խոհանոցը։ Շատ եմ սիրում տարբեր տեսակի ճաշեր ու տելիքներ պատրաստել տարբեր երկրների եւ ունեմ տարբեր համեմունքներ, եւ որ ճամփորդում եմ տարբեր երկրներ, միշտ համեմունքներ եմ բերում այդ երկրներից։ Անշուշտ երբեք լավ չեմ կարողանում պատրաստեմ, բայց փորձում եմ եւ դա ինձ հանգստություն է տալիս, հանգստանում եմ դրանով։ Այսօր առավոտ իտալացի հյուրեր ունեի Իտալիայից եւ գործնական հանդիպում էր, բայց վերջին 10 րոպեն սկսեցինք ուտելիքի պատրաստման մասին խոսել եւ հյուրերը վերջում ասեցին. Հայերս եւ իտալացիները միշտ կարող են, եթե ոչինչ չգտնենք ուտելիքի մասին խոսել։ Իդեպ շարունակենք խոսել ուտելիքի մասին, ինձ միշտ հետաքրքիր է, լավ պատրաստող տնային տնտեսուհին որտեղից է վերցնում իր բաղադրատոմսը, օրինակ դուք։ Կարծեմ հենց ես երբեք համբերությունը չունեմ բաղադրատոմս հետևելու։ Ես միշտ դնում եմ, որպեսզի հետևեմ, երբեք չեմ անում։ Առաջի երկրորդ տողը կարող է եւ արդեն սկսում եմ իմպրովիզացիա անել։ Կարծում եմ, որ համեղ ուտելիք պատրաստելը փորձից է գալիս ավելի։ Առաջ անգամ կանես լավ չի լինի, երկրորդ, երրորդ անգամ ստացվում է։ Եվ վերաբերմունքից։ Վերաբերմունքից, բայց նաև ես սիրում եմ, իմ համար կարևոր է ոչ թե միայն ուտելիք պատրաստելը, բայց ինչպես ես հրամցնում այդ ուտելիքը, ինչպես ես զարդարված, ինչ գույներ ունի, ինչ բնակով ես դա տալիս։ Իմ համար շատ կարևոր է այդ պահը, որովհետև մենք կենթանի չենք, որ միայն ուտենք, եւ այդ, ասենք, այդ ուտելու պահը դարերից եկած շատ գեղեցիկ սերմոնի է, որ կարելի է
զարգացնել, հետևել եւ ավելի հաճելի դարձնել։ Տիկին Հովանիսյան, մեր ֆոնում հիմա շատ գեղեցիկ գրքեր են, մենք կարծես թե գրադարանում ենք գտնվում, ասեք։ Սա Օրանի գրադարանն է եւ Ուիլյամ Սարոյանի անունով ենք հիմնադրել, որովհետեւ դեռ չենք կառուցել Օրանը։ Եվ շատ հետաքրքիր պատմություն կար, որտեղ ես ուզում էի Օրան կառուցել, բայց միջոցներ չունեի այդքան դրամական, բայց դիմել էի, արդեն հող գնել էի եւ դիմել էի ճարտարապետին, որպեսզի գծագրի։ Եվ հիշում եմ, մի առավոտ արթնացա եւ այդ օրը ես պետք է $2000 վճարեի ճարտարապետին եւ Ռաֆին քաղաքից դուրս էր եւ ես այդ դրամը չունեի։ Եվ շատ մտահոգ էի, թե այդ դրամը ինչպես պիտի վճարեմ, եւ ուզեցի նամակներս կարդամ, email-ներս, եւ նախքան ճարտարապետի հետ հանդիպելը, եւ երբ որ email-ներս բացեցի, առաջին email-ը, որ կարդացի, դա Ուիլյամ Սարոյանի քրոջ աղջիկն էր, որը Սան Ֆրանցիսկոից նամակ էր գրում, որ լսել է Օրանի մասին, լսել է, որ ես ուզում եմ Օրան կառուցեմ, եւ ինքը $2000 է նվիրում այդ նույն ուրեմն գինը, որ պետք է վճարեի, եւ ես որոշեցի, որ դերևս ճիշտ կլինի, որ այս գրադարանը Ուիլյամ Սարոյանի անունով լինի, քանի որ նրա ընտանիքը հենց առաջին նվիրատուներից էր։ Տիկին Հովանեսյան, առաջարկում եմ մենք խմենք մեր թեյը, ինչու ոչ, նաեւ թխվածքից համտեսենք, չնայած կառուցված կորցնելու խնդիր կա, իսկ խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին։